Բարի երեկո, եթերում է մարդկային գործոնը եւ այսօր այն տխուր փաստերից մեկը պետք է արձանագրենք, երբ սովորական ընտանիքը ունի ամենատարական հարցերի լուծման խնդիրներ։ Քաղցած երեխաներ, սառը պատեր, շատ վատ սոցիալական անապահով վիճակ, հիվանդություններ, անծայրածիր խնդիրներ, որոնց լուծումը թվում է երբեք չի տրվի։ Անցյալ, որը պետք է որ ունենար գեղեցիկ ապագա։ Մենք այսօր խոսելու ենք երեք տարբեր ընտանիքների մասին, որոնք ցավոք սրտի ունեն նույն երազանքները, ունեն ցավոք սրտի ունեն նույն խնդիրները եւ դժբախտաբար ունեն այն նույն չլուծված խնդիրները, որոնք այսօր պետք է փորձենք բացել, բացահայտել եւ գուցե կարողանանք տալ լուծումներ։ Համենայն դեպս 8 երեխա այսօր արդեն զրկված է լիարժեք եւ լիակատար կյանքի իրավունքից։ Այն 8 երեխաների մասին է խոսքը, որոնց մասին այսօր խոսելու ենք այս հաղորդման ընթացքում, բայց որքան կան մեր կադրից դուրս։ Բարի երեկո, մենք եթերում ենք եւ փորձենք հասկանալ, թե ինչի մասին է խոսքը։ Ես 11 ամսեկան եմ այստեղ։ Մեռը այստեղ շատ ուտ է։ Ես 7 տարեկան եմ, 2-րդ դասարան գերազանցիկ եմ։ Ես իմ ձեռքերով եմ շարքել մամայիս ոտքերը։ Սա իմ գովասանակիրն է։ Ես երազում եմ դառնալ իրավաբան։ Ես ուզում եմ ունենալ նոթբուք ու սիրուն տուն։ Ես պարապեմ ուզում եմ ինձել խաղալ, մեկ-մեկ ինձի ընդեղի երեխաները նեղացում են։ Ես ապրում եմ ես տանը մի տարի։ Սենյակ ունեմ, բայց չունեմ մահճակալ, որ իմ սենյակում քնեմ։ Մենք այսօր ներկայացնելու ենք մի քանի ընտանիքի պատմություն, հրավիրենք մեր առաջին հյուրերին եւ լսենք հենց նրանց շուրթերին իրենց կյանքի, ոչ այդքան քաղցր կյանքի պատմությունը։ Վալոդիա Արզումանյան 7 տարեկան եւ Վալոդիայի մայրը Տիկին Կարինե Հովսեփյանը, համեցեք։ Շնորհակալություն գալու համար, Կարինե, ես կխնդրեմ սկսեք ձեր կյանքի պատմությունը սկզբից։ Ինչից սկսվեցին դժվարությունները, ինչ պատահեց, որ Բախտյանիվը սկսեց հակառակը պատտվել։ Մենք մեր ընտանիքով բնակվում, այսինքն ամուսինս, սկեսուրս, մինչև ինձ հասկա բերելը, բնակվել են այդ շենքում 2006 թվականին հարս են բերել մոմի լույսի տակ։ Առաջի հարսն եմ շենքի, իմ բալիկը այդ շենքի առաջի ծնունդն է։ Մենք երկրորդ հարկում բնակվում էինք Ազատամարտիկ Թաթևոսյան մարտին կար։ Մեզ ասում էր, որ իր անունը տանք, երբ որ գալիս էին ստուգելու։ Մենք իր անունն էինք տալիս, հետո մի օր եկավ, արդեն երեխա ծնված էր, ստուգողներ էին գալիս։ Երեխայի մահճակալը, երեխային Եսուս կեսուրս երեխայի մահճակալը կոտրտելով հանել ենք 7-րդ հարկ, ազատ տուն էր, բնակարանը ազատ էր։ Գալիս էին ստուգելու որ ինչ։ Ով է մնում, որ բնակարանում, բնակիչները որ բնակարանում են մնում։ Արդեն շենքին զբաղվող կար էլի։ Ու այդպես մենք 7-րդ հարկում 5 տարի բնակվել ենք, ամեն տարի կադաստրով թուղթը հանել ենք, որ ոչ մի սեփականատեր չկա, մենք ենք ապրում, ուղակի ոչ թե սեփականատեր ենք, ուղակի փաստացի ապրում ենք։ Ու այդպես մեկ էլ 2 տարի առաջ իշխան աննով ոման եկավ վկայականով, օրինական, մեզ դահեկով դուրս հանեցին։ Մենք 15-20 օր մնացել ենք դրսում։ Ես այդ ընթացքում հղի եմ եղել, բոլորը գիտեն, պաշտոնական զբաղվող այդ բնակարաններով մարդիկ, ծանր պայմաններից կորցրել են բալիկին։ Վերջին ինչ եղավ, Կարինե, որտեղ հաստատվեցիք, որտեղ կարողացաք։ Պարոն Սահակյանը հաշվի առնելով մեր հաշմանդամությունը, մենք ամուսիններով հաշմանդամ ենք, մեզ տրամադրեց հիմի 8-րդ հարկը, բնակարանը նվիրաբերելա։ Հարց, այդ բնակարանները ազատ էին եւ ցանկացած ու ազատ եղել։ Մեզ ստուգել եք սեփականատերեր մինչեւ այդ չկային, երբ բնակվում էիք դեռ։ Ինչ վիճակում է ներկայիս ձեր բնակարանը։ Պանելներից, կիսակառույց պանելներից առանց կտուրեր շենքը, մենք կտուրը մեր ուժերով,
մենք ամուսիններով ենք բարձրացել կտուրը, մենակ մեր կողմը, նորոգել ենք, որպիսի ջուրը չհոսի տուն, տանան ընդհատ ջուր էր լինում։ Մենք տեսնում ենք ձեր տան կադրերը հիմա, աշխատում եք Կարինեն։ Ոչ։ Ինչպես եք պահում Վալոդյային։ Նպաստով, հաշմանդամության թոշակով և սկեսուրս աշխատում 2 օրը 1-2000 դրամով։ Վալոդյա, նախ բարև, շնորհակալ ենք, որ եկել ես։ Կպատմես ինձ դպրոցի մասին, որտեղ ես սովորում։ 22 դպրոցում։ Որերու դասարանում։ 3-րդ դասարան։ 3-րդ։ Դժվար է սովորել։ Առաջի դասական գերազանցիկա։ Ես տեսա եւ ուրախացա եւ հպարտացա։ Վալոդյա, լավ։ Ինձ ասա, ինչի մասին ես երազում։ Իրավաբանի։ Որ իրավաբան դառնաս։ Լավ։ Իսկ տանը ինչ կցանկանայիր փոխել տանը։ Սիրուն տուն։ Սիրուն տուն։ Ճիշտ ես ասում։ Իսկ խաղալիքներ ունես։ Ոչ։ Ինչպիսի խաղալիքներ կցանկանայիր ունենալ։ Ավտոմեքենա։ Ավտոմեքենա։ Մայրիկին տանը օգնում ես։ Որ գործերն ես անում։ Ամաններն եմ օգնում։ Կեցես դու, շատ դժվար գործ ես անում։ Շնորհակալություն, թույլ տվեք ներկայացնել մեր տաղավարի հյուրերին, մարդիկ, մասնագետներ, ովքեր առնչվում են շատ այսպիսի պատմությունների և հստակ կտան մեզ լուծումներ ու ուղղորդումներ։ Երեխաների իրավունքների պաշտպանության բարեգործական հիմնադրամի տնօրեն Կարինե Անտոնյան, բարի երեկո, շնորհակալ ենք կրկին գալու համար։ Երկուսով հոգեբանական մասնագիտացված կենտրոնի տնօրեն Անուշ Ալեքսանյան, բարի երեկո, Հայաստանի Հանրապետության աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության սոցիալական աջակցության վարչության պետ Աստղիկ Մինասյան, ողջույն, և կրթության ոլորտի փորձագետ Սերոբ Խաչատրյան, բարի երեկո։ Տիկին Կարինե, նախ սկսենք ձեզնից, ինչ եք կարծում, ինչպիսի լուծումներ կարելի է տալ և որ կատեգորիային է արդեն այս ընտանիքը պատկանում։ Եվ ենթադրենք Կարինեն, եթե կարողանար աշխատել ու փոքրիկի խնամք հանձնել ուրիշին, նա կարողանար աշխատել։ Ինչպիսի օգնություն կարելի է ցուցաբերել նման ընտանիքներին։ Հիմա բոլոր թերապետարաններում կան սոց բաժիններ, հա, կան երեխաների իրավունքների հարցերով բաժիններ, ունենք քաղաքապետարանում հատուկ երեխայի իրավունքի պաշտպանության բաժին, այդ բաժինները պետք է աշխատեն, դիմումներ ստանան, իրենք աշխատեն մի ձևի օգնեն, մանրամասն թաղապետարանները, այսօր զանգում ես թաղապետարան, ասում ես մարդուն մի ձևի օգնի, պայուսակ ասայա, նայա, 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 ինքը ասում է, դե ինքը ցուցակի մեջ չի եղել, չեմ տվել, բայց հնարավոր է, չէ, տվել ենք, մեզ հասել է 20 հատ կամ դեղ 200 հատ նշանակություն չունի, մենք դա ուժը բաժանել ենք, հիմա արդեն այս չի հասնում, ուրեմն մենք մարդ ենք գտնում, որ կարողանանք այդ երեխային հակ ցնենք, կոշիկ տանք, գրքերը, տետրերը, այդ բոլորը գումար է, չէ։ Շնորհակալություն, Կարինե, եղել է, որ մասնագետները գան, նայեն, տեսնեն ինչ վիճակում եք, փորձեն ինչ-որ բանով օգնել։ Ես պատկան մարմինների չեմ ցանկանում անունները տամ, նամակներ եմ գրել, խնդրագիր, ու պատասխանը զանգել են ինձ, պատասխանը եղել է, մեր ծրագրերը փակա, չենք կարող օգնել։ Որևէ թաղապետարանի կամ, չգիտեմ, ինչ-որ մեկին դիմել է կոնկրետ։ Շատ պատկան մարմինների, չեմ ուզում անունները տամ, այո, այո։ Այդ չեք տալիս, դրա համար էլ սենց է լինում։ Ես չեմ վախենում, ուղղակի իրանց չեմ ուզում։ Անունները մի տվեք, դու գոնե ասեք, որ ես ինչ ռայոնից, ես եկան։ Թաղապետարան ենթադրենք, դիմել։ Թաղապետարան ինձ պայուսակով գրենականով օգնել է, ձեր ասած զանգել են, ես չեմ դիմել, իրանք են օգնել, հա մենք գրանցված ենք ենտեղ, օգնել են, ես շնորհակալ եմ, հենց նոր մինչև եթեր գալը, ինձ զանգահարեցին, մեր թաղապետը ինձ հովանավորում, վարձը տալիս է, ես սեղանի հարդարում պետք է սովորեմ, որ գոնե կարողանամ։ Մասնագիտություն ունենաք և աշխատեք։ Լավ, իսկ դուք որևէ մասնագիտություն մինչև այդ չունեք։ Ավարտել եք դպրոցը և ամուսնացել։ Իսկ երբ որ ամուսնացաք, արդեն տեսակ այդ պայմանները, մտավախություն չկար, որ վաղը չեմ հուսով չեք կարողանալու երեխային պահել։ Շատ դժվար ճանապարհներ ենք անցել մենք մեր ընտանիքովին, բալիկին շատ շատ դժվար պայմաններում եմ մեծացրել, մինչև օրս։ Կան դեպքեր, երբ ես ինքս չգիտեմ ինչ ասել, բայց երկուսով հոգեբանական մասնագիտացված կենտրոնի տնօրեն Անուշ Ալեքսանյանը վստահ եմ ավելի մասնագիտորեն կասի։ Անուշ, նմանատիպ դեպքերում, հա, որպեսզի երեխայի մոտ, Վոլոդյայի մոտ նաև չլինի հոգեբանական այլ
տեսակ հոգեկերտվածքի խանգարում եւ այլն։ Մենք ինչ կարող ենք անել եւ արդյոք ինչպիսի օգնություն կարող ենք ցուցաբերել։ Նախ պարտադիր չէ, որ Վալոդյան ունենա հոգեբանական խնդիրներ։ Իհարկե կարող են լինել դրանք եւ այդպիսի հոգեբանական խնդիրներ ցանկացած ընտանիքում ցանկացած երեխա մեծահասակ կարող է ունենալ։ Իհարկե սոցիալական պայմանները, սենյակ չունենալ, հարմարություններ չունենալը կարող է նպաստել խնդիրների առաջացմանը, դրանց ավելացմանը, բարդացմանը, բայց դա բացարձակ վարտադիր չէ։ Պետք է այս դեպքում ուղղակի ուսումնասիրել, տեսնել, փորձել հասկանալ, թե ինչպիսի խնդիրներ կոնկրետ Վալոդյան ունի։ Ես ինչպես հասկացա, դպրոցում ինքը լավ է սովորում, հասցնում է, ինչպես հասկանում եմ, մայրիկը, հայրիկը սպորտ դպրոց։ Այո, այսինքն սրանք վկայում են այն մասին, որ ընտանիքում այնուամենայնիվ մթնոլորտը բավականին լավն է եւ ծնողները կարողանում են ապահովել երեխային ջերմությամբ, սիրով եւ կարծում եմ սրանք ամենակարևոր պայմաններն են, չնայած չեմ անտեսում սոցիալական պայմանների կարևորությունը։ Շնորհակալություն։ Մարդկային գործոնն այսօր եթերում խոսում է հենց մարդկային գործոնի մասին եւ մենք այսօր անդրադառնալու ենք երեք տարբեր ընտանիքների պատմության։ Կարճատև դադարից հետո կվերադառնանք։ 50,000 նպաստ եմ ստանում, մյուս տարի աղջիկս չափահասա դառնում, հետ էլ կքչանա։ Երբ որ աղքատության խնդիրները քննարկվում էին եւ մի հարցաթերթ լրացվեց բոլոր մասնագետների կողմից, ընտանեկան նպաստը կամ այն ժամանակ դա կոչվում էր աղքատության նպաստ, ամենավերջինն էր։ Գալիս են ուսումնասիրության ակտ են կազմում սոցնախարարությունից, հա՞։ Ասում են, դու տելևիզոր ունես, խալի ունես, համակարգիչ ունես, բայց այդ ես եմ տվել։ Ես Սիրիր մերձավորիտ, այսպես ենք անվանել մեր հաղորդումը, որով հետև սա է միակ երևույթը, որի կարիքն ունի մարդը։ Շատ երեխաներ ուրախանում են եւ սպասում են ձմռան գալուստին։ Շատ են սիրում ձյունը, ձնագնդի խաղալը, բայց ցավոք սրտի են կան ընտանիքներ, որոնք սարսափում են ձմռան մտքից անգամ։ Սարգսյանների ընտանիքում ձմեռը բոլորովին սպասված չէ։ Այստեղ 5 երեխա է եւ այդ 5 երեխաները պարզապես չեն ուզում սարճել, որովհետեւ ամբողջ ձմռան ընթացքում նրանք միայն կրում են այդ դժվարությունը։ Տեսնենք տեսանյութը, դիտենք, վերադառնանք եւ քննարկենք։ Արմինե, Արտակ, Ալինա, Անգել, Աշոտ։ Բոլորիս անունները սկսվում է Ատարով։ Աշխարհի այս փոքրիկ անկյունում Կիսախարխուլ տանիքի տակ ցուրտ ու խոնավ պատերի ներսում ապրում են Այբենարանի առաջին տարով անվանակոչված 5 անուն, 5 կյանք, 5 ճակատագիր, որոնց այս մեծ աշխարում բաժին է ընկել անընդհատ պայքարելու ձգտումը։ Պայքար ծրտի, պայքար հագուստի, մի կտոր հացի ու հիվանդությունների դեմ, որոնք հաճախ են անհանգստացնում իրենց։ Երեխան ձմեռը այս ապոկ չի ունեցել, եղելա ոտերը ջրոտ գնացելա բոթասներով։ Աշխատում ենք այնպես անենք, որ երեխան իրան վատ չզգա, բայց դա էլի հագուստա պետք չէ երեխային։ Երեխան, այո, մեկ անգամ է ծնվում եւ դա պետքա այնպես դասավորես, այն տաս իրան, ինչը որ ինքը դրա կարիքը զգում է։ Ճոխ չեն, չափի մեջ, բայց կարողանամ անեմ իրաց պահանջները կատարեմ։ Ես իրանցով եմ ապրում, որով Այդ Սարգսյաների ընտանիքի ամենամեծ թշնամին ձմեռն է։ Ամեն գնով փայթայթայթել է ձմռան ամիսներին Սարգսյաների ընտանիքի հոր համար, ով ունի առողջական լուրջ խնդիրներ, դառնում է կենսական անհրաժեշտություն։ Ձմեռը գալի, ասացի, վառելիքի խնդիրն է, սեփականաշնորհած չի տունը, որ գազ քաշենք, էդ էլ գումարային է։ 50,000 նպաստ եմ ստանում, մյուս տարի աղջիկս չափահասա դառնում, հետ էլ կքչանա։ Ընտանիքի մեծ դուստրը Արմինեն, չնայած դժվարություններին ու հոգսերին, որոնք արդեն վաղուց նաև իրենն են, աշխատում է ամեն ինչ անել, որպեսզի կրտսեր քույրերն ու եղբայրները ինչքան հնարավոր է ուշ հասկանան, թե իրենք ինչքան տարբեր են ապրում մյուսներից։ Միասին խաղում են, միասին սովորում, իսկ դպրոցում ձգտումները հստակ են։ Ձգտում ենք ոչ թե հագուստին, այսինքն դիմում ենք դպրոց սովորելու համար, ոչ թե հագուստ ցույց տալու կամ արտաքին ցույց տալու։ Ապագա սցենարիստ ռեժիսորը իր գալիք կյանքի սցենարն արդեն գրել է։ Այն պայծառ գույներով է, իր բազմանդամ երջանիկ ընտանիքում, տաք ու լուսավոր տան պատերի ներսում։ Բոլորն էլ ուզում են, որ կատարյալ ապրեմ, բայց ոչ բոլորի մոտ է դա ստացվում, կյանքի բերումը ավելի լինում։ Ես էլ արդեն գիտակցում եմ, հասկանում եմ կյանքը իր դժվարություններով, բայց ես էլ մեր կյանքն եմ։
Ես չգիտեմ, տխրեմ, թե ուրախանամ, որ կան այսպիսի հրաշք երեխաներ։ Տիկին Մինասյան, լսեցինք տեսանյութում, որ հնարավոր է չափազ դառնալուն պես նրանց նպաստը կրճատվի։ Կարող եք ասել, ինչպես է դա արվում կամ արդյոք կա նման բան։ Ընտանիքը մասնավորապես ասեց, որ 50,000 դրամի չափով նպաստ է ստանում, և ես կուզենայի, որքանով դա գեղեցիկ կլինի, թե ոչ համեմատել երկու ընտանիքներին, երկուսն էլ նպաստ են ստանում, բայց երկուսն էլ շատ ծանր վիճակում են գտնվում, և այդ 50,000 դրամը ըստ էության մի քիչ օգնում է հա որոշակի փոքրիկ խնդիրներ լուծելուն։ Խոսքս ինչին եմ ես ուզում բերել, հասցնել, որ ըստ էության նպաստը չէ, որ աղքատությունը պիտի հաղթահարի։ Այս ընտանիքներ ունեն որոշակի խնդիրներ, առողջության հետ կապված հաշմանդամություն ունենալով պայմանավորված բնակարանային խնդիրներով, կրթության հետ կապված խնդիրներով, գուցե եւ հոգեբանական որոշակի խնդիրներ այս ընտանիքում կամ մեկում չկա կամ հակառակը։ Այս տեսանկյունից ուրեմն աղքատության հաղթահարումը համալիր է եւ բոլոր կազմակերպությունների, կառույցների եւ ամբողջ հասարակության խնդիրը։ Հանրապետությունում հիշենք, որ 32% աղքատություն է, որից 3% ծայրահեղ աղքատ, ինչը նշանակում է շուրջ 800,000 մարդ աղքատության պայմաններում է բնակվում շուրջ 90,000-ը ծայրահեղ աղքատ, և աղքատության հաղթահարման հիմնական ծրագիրը հեռանկարային զարգացման ծրագիրը վերաբերում է ողջ տնտեսությանը։ Այսօր մենք սոցիալական խնդիրների մասին ենք խոսում և մասնավորապես նպաստի հետ կապված։ Նպաստի համար աղքատությունը որոշում են ընտանիքի տվյալներով, որքան մեծ է, այնքան վիճակը ծանր է, որքան անաշխատունակ անդամները շատ են, այնքան նպաստ ստանալու հավանականությունը մեծ է, այսինքն երեխաներ, հաշմանդամություն ունեցող անձինք, կենսաթոշակառուներ, եթե կա աշխատավարձ, սա ևս հաշվի առնվում կենսաթոշակի չափը եւ այլն։ Այս բոլոր ցուցանիշների ամբողջությամբ որոշվում է միավորը, երբ որ աղքատության խնդիրները քննարկվում են եւ մի հարցաթերթ լրացվեց բոլոր մասնագետների կողմից, ընտանեկան նպաստը կամ այն ժամանակ դա կոչվում էր աղքատության նպաստ, ամենավերջինն էր, երեխաներին խնամող չունի, այսինքն այստեղ կա մանկապարտեզի խնդիր, այստեղ կա դպրոց եւ երկարօրյա ժամեր կամ դասաժամեր կամ երկարօրյայի հասկացությունը, որ ժամանակին կար, հիմա կրթության նախարարության հետ մենք աշխատում ենք դա վերականգնելու համար, իսկ ծնողին պիտի տալ աշխատելու հնարավորություն, եւ զբաղվածության ծրագրերը, ակտիվ ծրագրերը ոչ միայն սեզոնային աշխատանքն է հողի հետ կապված, այլ նաեւ կա բիզնեսի խթանման ծրագիր, հմտությունների հետ մասնագիտական կողմնորոշում, մասնագիտական վերապատրաստում։ Այ տիկինը քիչ առաջ առաջին դեպքով ասեց, որ նրան աջակցում է սովորել սեղանի հարդարում, որ կարողանա աշխատանք ընտրել։ Նույն զբաղվածության ակտիվ ծրագրերում կա նաև հաշմանդամություն ունեցող անձանց մասնագիտական վերապատրաստման շուկայում, աշխատանքի շուկայում մրցունակ դառնալուն, և ես ուզում էի առաջարկել, որ իրենք դիմեն զբաղվածության կենտրոն, որովհետև հիմա հատկապես հաշմանդամություն ունեցող անձանց աշխատանքի տեղավորման հարցերը իհարկե նախարարությանը ևս հետաքրքրում է և անհանգստացնում է, նախարարությունը ասելով իր նկատի ունենք նաև ամբողջ կառավարությունը։ Հետևաբար կան այդ ծրագրերը։ Նախարարության կողմից, կառավարության կողմից իրականացվող մյուս ծրագիրը բարեփոխումների, դրանք ինտեգրված սոցիալական ծառայությունների համակարգի ներդրումն է, ինչը նշանակում է կարիքի գնահատում, կարիքին համապատասխան միջոցների, ռեսուրսների հայտնաբերում, որը պարտադիր չէ, որ պիտի լինի պետության միջոց, դա պիտի լինի նաև տեղական ինքնակառավարումը, դա պիտի լինեն նաև բարեգործական ու հասարակական կազմակերպությունները, որոնք կկոնսոլիդացնեն իրենց ուժերը, և դրան համապատասխան արդեն իսկ ծառայությունները կտրամադրվեն։ Այսօր որ քաղաքացուն կամ ընտանիքին հարցնենք, դեզ ինչ է պետք, պիտի ասի փող, ուրիշ ոչինչ չի ասում, բայց իրական քննարկման ժամանակ այստեղ եւ մանկապարտեզն է եւ ուսուցումն է եւ աշխատանքն է, որովհետեւ այդ ամեն ինչը գալիս հանգում է փողին, բայց շատ հաճախ ներողություն այս արտահայտությանս համար, այդ փողն էլ չգիտեն ինչպես ծախսել, իսկ այստեղ արդեն գալիս է, որ պետք է ծնողավարություն սովորեցնել, տնտեսվարություն սովորեցնել, ոչ բոլորի համար, մենք շատ բարձր գիտենք ու այդպես էլ կա կարծիք ունենք մեր մասին, ես ի նկատի ունեմ ժողովրդի մասին, ընտանիքի, բայց կան նաև այո բաց թողումներ, որոնց կրթելու հարցով պիտի կարողան։ Այդ ծրագրերի մասին ով պետք է իրազեկի։ Սոցիալապես անապահով ընտանիք, որը հազիվ իր գոյությունն է պաշտպանում, նա ինչ պետք է գնա ընգնի նախարարություններում կամ կազմակերպություններում հարցնի, իմանա ինչ ծրագիր է իրականացվում։ Ոչ, հարգելիս, իհարկե ոչ, համակարգի նոր համակարգի ներդրումը, ինչը ենթադրում եմ, մեկ պատուհանի սկզբունքի կիրառում, այսինքն մեկ դուրուր պիտի քաղաքացին դիմի հնարավոր բոլոր հարցերով, ինչը նշանակում է դեպք վարող ընտանիքի կողքին կանգնած, որը կճանաչի նաև ֆորմալ ու ոչ ֆորմալ ցանցը, այդ թվում նաև այն հասարակական կազմակերպությունները, որոնք կարող են
եւ իրենց կոչել են այդ ծրագրերին աջակցել ընտանիքներին, ինչը նշանակում է նաեւ պետական բոլոր ծրագրերի ուժերի կոնսոլիդացում։ Մենք շատ խնդիրներ ունենք եւ կան ռեսուրսներ, բայց այդ ռեսուրսի տեղը եւ այդ խնդրի տեղը փոխադարձաբար չեն իմանում։ Դրա մասին որելու հարցն է, ուզված եք որ այդ պատուհանը, որ դուք ասում եք, որ կան պատուհաններ, կարելի է գնալ, իմանալ, իրազեկվել, որ իրո գնում են եւ իրազեկվում են։ Կան պատուհաններ, որ գնում ես, հարցնում ես, այո, ինքը ասում է, չէ, չի հասնում քեզ ոչ մի բան, դեռ չուսումնասիրելով փաստաթղթերը, չնայելով, չգալով ուսումնասիրության ակտ չկազմելով, թե այդ մարդը ինչ պայմաններում ապրում, չի հասնում։ Տիկին Անտոնյան, դուք շատ քիչ առաջ ասացիք, որ դիմել եմ կոնկրետ պայուսակի եւ այլնի մասին, ասել են այլևս ծրագրում տեղ չկա։ Տիկինն ասեց, որ չեմ էլ դիմել, բայց զանգել ասել են, որ ես հա ձեզ կարող ենք պայուսակ տրամադրել։ Այսինքն ծրագրերը կան, օգտվողներ կան, դժգոհություններ կան, սոցիալական ոլորտը առանց դժգոհությունների երբևէ չի լինում։ Կամ ես ունենում եմ լիքը դիմում բողոքներ, ինձ թվում է ձեզ հետ էլ եմ առնչվել, որ գալիս են ուսումնասիրության ակտ են կազմում սոցիալնախարարությունից, հա, ասում են դու տելևիզոր ունես, խալի ունես, համակարգիչ ունես, բայց այդ ես եմ տվել, ես, հասկանում եք, ուրեմն այդ մարդը իր երեխան հեռուստացույց չպետք է նայի, ուրեմն իր երեխան պետք է խալի վրա չնստի, ուրեմն այդ երեխան պետք է համակարգիչ չունենա, դիմել է, մարդիկ օգնություն են արել, տվել են։ Ես անգամ զանգահարում եմ բոլորին, ասում եմ, ունի մեքենա, որը չի օգտագործում, նու լվացքի, որտեղ մարդկանց պետք է։ Գայս են, դու լվացքի մեքենա ունես, ուրեմն դու հարուստ ես, դու կարող ես քո երեխաներին պահես, ու սկսում են այնքան փաստաթղթեր ուզել, Նազենի, այնքան փաստաթղթեր ուզել, որ զանգա իրենք միջև թվում են այդ փաստաթղթերը, մարդ ուղղակի կարող է գնային աշխարհ գա։ Գնա մահացած ամուսնուցդ որից, դու միչե մահանալը ամուսնալուծված ես եղել, գնա բեր փաստաթուղթ, որ քո սկեսուրը այնտեղ գժանոցում հաշվառված է, ինչ ամուսինը մեռնելուց կամ բաժանվելուց առաջ տվել է մի սենյակ, ասում է ապրի, ստեղ 4 երեխա ունես։ Այմ այս պատերը, որ գան տեսնեն, կարող է պատահի, սոցիալնախարարությունից գան կամ այդ կառույցի նու աշխատակիցները, այդ ոլորտ սպասարկողները գան տեսնեն, ու դատարկ պատերա, ոչինչ չկա եւ այլն, նպաստ նշանակեն։ Հասկանալի է, շնորհակալություն Տիկին Անտոնյան, Տիկին Մինա, ասենք կարճ եթե։ Ուրեմն ես ասեմ, որ եթե այս խոսակցությունը լիներ 99 թվականին, այս նույն բովանդակությամբ, ես գուցե համաձայնեի, որովհետեւ փաստաթղթերի ցանկը կրճատվել է առավելագույնս, կարող է նաև փաստել կոնկրետ դիմողները, շատ-շատ փաստաթղթեր մենք այլևս չենք ուզում, դրանք հարցումների եւ առցանց հեղանակով ստացվում են։ Տոնայցերի ժամանակ երբեք սառնարանի կամ հա ասենք թե հատուկ դիվանի ինչ-որ մի բանի վրա ուշադրություն չեն դարձնում, բայց այո, համեմատություն կատարվում է եւ այո, տնային պայմանները ուսումնասիրվում են, սոցիալ-տնտեսական պայմաններն այո դիտվում են։ Քննարկվում է այդ գույքի ձեռքբերումը որտեղից է։ Ուրեմն դիտարկվում է օրվա կենցաղը, օրվա պայմանները երեխաների, հա, այսինքն ընդհանուր իրավիճակը երբեք ունեցածը արդյոք դա երբանից է գալիս, որտեղից, կամ այն մահվան հետ կապված տեղեկանքների պատմությունը ինձ համար ընդհանրապես Կարին է, ձմռան է, ինչպես եք տակացնում ձեր այդ շինությունը։ Մենք չենք կարողանում տակացնել, ես չասեցի, անցած տարի մենք ամբողջ տնով թոքաբորբ ենք կպել, հիվանդ պարկած, օգնող չենք ունեցել, բժշկուհին չգիտեր ոնց աներ, որ մեզ օգներ, իմ բալիկն է քրոնիկ բրոնխ ունի այդ խոնավ տան մեջ, հիմա էլի դիմացը ձմեռա, պատերը պանելային ամբողջ, գազ չկա քաշած շենքում, չի, չէ, կիսակառույցա չի թույլատրվում։ Պատուհաններ ունեք։ Ունենք, հա, պատուհան դուր դրվածա, պատերը ես վարկով գումար ենք վերցրել, որի համար հիմա ես դատի առաջ եմ կանգնել, չեմ կարողացել տեսակ պատերը քարերով նորակ կիսած սենյակները։ Ինչու եք դատի դատակապը չեմ կարողացել փակել 120 000 դրամը եւ հիմա դատի առաջ եմ կանգնած, դե պետքա փակեմ, վերցրել եմ։ Եվ ինչ պետք է անեն, գան գույքը վերցնեն, չգիտեմ, փաստաբանի դիմել, նորա տված, նոր պետքա գան, հələ գործի մեջ չի էլի դատի, չի վառելիքի խնդրը կա, շատ սուղ, անցած տարի ես վառելիք չունենալու համար հոսանքն եմ վառել, 44 000 դրամ գումար եկավ,
Մինչև որս ես 2000-ը դեռ պետքա փակվեմ։ Չեմ կարողանում։ Մենք դեռ կխոսենք եւ ձեր խնդիրներից եւ մյուս խնդիրներից, կարճատև դաթարից հետո կվերադառնանք, սպասում է դեռևս երրորդ ընտանիքը, որին պետք է հրավիրենք այստեղ։ Երեք անցած տարի պետք է Նարեկը գնար, չկարողացավ գնալ, ինչուտեւ ֆինանսի պատճառով չունեի, որ անգամ մի հատ միսուկ նասկի առնեի ես իմ երեխային դպրոց ճանապարհին։ Աղքատությունը կրթության թշնամին է, որտեղ եթե մարդը անապահով վիճակում է, ինքը չի կարող մտածել կրթության մասին, մտածում է ջերմության, հագուստի, սննդի մասին։ Մենք տեսնում ենք օրինակներ, որ մարդիկ չգիտեն, ուր կարելի է դիմել, չեն հավատում, որ դիմելու դեպքում կարող են որևէ աջակցություն ստանալ։ Մարդկային գործոնն է եթերում եւ մեր հաջորդ հերոսները ապրում են Մարտունի քաղաքում, սոցիալապես շատ ծանր պայմաններում։ Մեր հերոսուհին ցավոք սրտի միայնակ, մայրը ունի 3 երեխա, որոնցից 2-ը ունեն առողջական խնդիրներ, մյուս երեխային շատ ուշ է տարել դպրոց, նա հաճախում է ներառական դպրոց եւ խնդիրներն այնքան շատ են, որ ես չեմ էլ կարողանա այսպես հակիրճ ներկայացնել։ Ավելի լավ է հրավիրենք Նունե Սուքյասյանին, որպեսզի հենց նրանից լսենք, թե ինչն է հարցը։ Համեցեք, Նունե եկել է Հակոբի թե Նարեկի հետ։ Նարեկն է։ Հակոբը լավ չէր զգում։ Նունե, կպատմեք ձեր կյանքի պատմությունը։ Ունեմ 3 տղա, մեծ տղաս հիմա բանակում է, ծառայող Ղարաբաղում է ծառայում, արդեն տարուց ավել։ Եվ 2 անչափահաս տղաները փոքրել հիվանդ հաշմանդամ երեխայա։ Հակոբի մոտ ինչ խնդիրներ կան, ասեք։ Հակոբի մոտ ծախ ազոսկրի հուդախախտ, մեկ էլ մանկական ուղեղային կաթվածք։ Կաթված։ Կաթված։ Դիմել եք ինչ որ կազմակերպությունների, որպեսզի ենթադրենք, եթե կան օգնություն, կա նպաստ, կա ինչ որ բանով օգնեն։ Չէ, ո՞ւմ եք դիմել։ Տարբեր դերեր դիմել եմ, չեն օգնել, ուղղակի նպաստ եւ թոշակն եմ ստանում երեխայի, դրանով եմ օգնում։ Հակոբի համար։ Հակոբի համար։ Այս 2 երեխանից մեծ տղայից չեն տալիս։ Նունե, աշխատում եք։ Չէ, չեմ կարող աշխատում։ Չեք կարողանում ֆիզիկապես, թե չէ, կարողանում եմ աշխատել, բայց ասենք ես փոքր երեխայի պատճառով չեմ կարող, ինքը նեռվային երեխայա չի կարողանա։ Դուք ապրում եք Մարտունիում։ Ապրում եմ Մարտունիում։ 2007 թվականից ապրում եմ Մարտունի քաղաքում։ Մինչև այդ որտեղ եք ապրում։ Աշտարակում։ Հայրական տուն Աշտարակում։ Լավես ամբողջ ընթացքում, ասենք, հայրը կամ նրա ազգականները կամ որևէ մեկը չի հետաքրքրվել երեխաներն ինչ վիճակում են։ Նրան գնաց բանակ, բանակում է ծառայում։ Հա, բանակում ծառայում, բայց նաս չի հետաքրքրում, բոլորը ես։ Իսկ ինչպես եք երեխաների պահել, եթե չեք աշխատել։ Դեն ոպաստո թոշակով հայրական ծերցենք եղբայրս, հայրս, ինչ որ ձևով կարողացել են օգնել հարևանները։ Ինչ որ ձևով կարողացել են օգնել։ Ալիմենտ։ Չէ, ես ինչու՞։ Ես զաքս չունեմ ես։ Զաքս ինչ կապ ունի երեխաների հայրություն ճանաչելը։ Չէ, չի ճանաչել։ Նունե, երեխաները դպրոց գնում են։ Երեխա անցած տարի պետք է Նարեկը գնար, չկարողացավ գնալ, ինչուտեւ ֆինանսի պատճառով չունեի, որ անգամ մի հատ միսուկ նասկի առնեի ես իմ երեխային դպրոց ճանապարհին։ Մեկ վարկյան Սերուբ Խաչատրյան կրթության գծով փորձագետ, շնորհակալ ենք, որ եկել եք։ Պարոն Խաչատրյան, ասեք, որ պայմաններում է սոցիալապես անապահով երեխան կարող գնալ դպրոց եւ ինչպիսի քիչ թե շատ ինչպիսի հնարավորություններ են տրվում։ Ենթադրենք Նունեն ասում է, ուզում էր գնալ, երեխան չուներ հնարավորություն, որպեսզի տաներ։ Կրթության համակարգում մենք ավելի շատ խոսում ենք երազանցիկների, մեդալակիրների մասին, քան սոցիալապես անապահով երեխաների։ Միշտեր կրթական քաղաքականության մակարդակով ապացուցված է, որ երկրի կրթական զարգացածության աստիճանը չափվում է համաչափ զարգացումով։ Այսինքն, եթե դուք ունեք 20-30% երազանցիկներ, մեդալակիրներ, դա ոչինչ չէ, եթե հասարակության մեջ կան երեխաներ, որոնք դպրոց չեն գնում կամ գնում են բավարար կրթական ծառայություններ չեն ստանում։ Այս տեսանկյունից ինչ եմ ես ուզում առաջարկել։ Տեսեք, Հայաստանում բոլոր երեխաները դպրոցներում ստանում են նույն ֆինանսավորումը։ Գույցուն ունի ըստ աշակերտի ֆինանսավորման մեխանիզմ եւ պետությունը բոլոր երեխաներին հատկացնում է նույն գումարը։ Այսինքն 100 ընտանիքի երեխան նույն գումարն է ստանում պետությունից, ինչ որ անապահով ընտանիքի երեխան։ 100 ընտանիքի երեխան դպրոցում ստանում է կրթական ծառայություն, հետո գնում է մասնավոր պարապում է
տանը ունի գրքեր, համակարգիչ, այսինքն կարողանում է կուտակել, զարգացնել։ Աղքատ ընտանիքի երեխան գերազանցապես դպրոցական դասերի հույսին է։ Այդ պատճառով աշխարհի շատ երկրներում վերականգնել են արդարության սկզբունքը և սոցիալապես անապահով երեխաներին պետությունը իրենց կրթական ծառայությունների համար ավելի բարձր է վճարում, որպեսզի այս երեխաները դպրոցում ստանան տաք սնունդ և ստանան լրացուցիչ կրթական ծառայություններ։ Եվ շատ տեսեք, այսօր մեր դպրոցները մեծ գերազանցապես ժամը 3-ից հետո փակ են։ Դպրոցական խմբակները, երկարօրյա խմբակներ գրեթե չկան։ Եվ շատ լավ կլինի, որ պետությունը այս տեսակի երեխաներին լրացուցիչ ֆինանսավորի և դպրոցի լավագույն ուսուցիչը, հա, ոչ թե պետքա ինչ-որ մի ուսուցիչ, որի ժամերը քիչ են, ասեն, արի դու երկարօրյա պարապի ես երեխեք են, այլ պետքա լավագույն ուսուցիչը այս երեխաների հետ աշխատի, ինչու, որովհետև այս երեխաների մոտ կրթության հանդեպ սեր կարող է առաջանալ միայն այն դեպքում, երբ որ իրենք ստանան բարձրակարգ կրթական ծառայություններ դպրոցի լավագույն ուսուցչից։ Հիմա օրինակ մեր փոքրիկ ընկերը, մեր հյուր Վալոդյան, գերազանց է դպրոցում։ Եվ եթե նա հետագայում ունենա արդեն խնդիրներ եւ ձմեռն է, հա, եւ այդ ամենը իսկապես ներազդելու է նրա կրթության վրա։ Անպայման, որովհետեւ տեսեք, Սոնանով մի հատ բարերար ուսանողներով իմանալով մեր մասին իրան դպրոցի հագուստ, կոշիկ, ամեն ինչ բերել էին, որի համար ես շնորհակալ եմ, թե չէ ինքն է ես տարիքով։ Այսպես ասեմ, աղքատության խնդիրը մենք չենք կարող լուծել բարեգործների նպաստների միջոցով, ճիշտ ասեց Տիկին Մինասյանը, տեսեք մի կողմից աղքատությունը կրթության թշնամին է, որտեղ եթե մարդը անապահով վիճակում է, ինքը չի կարող մտածել կրթության մասին, մտածում է ջերմության, հագուստի, սննդի մասին, բայց մյուս կողմից կրթության աղքատության արմատական հաղթահարումը հնարավոր է միայն կրթության միջոցով, որովհետև եթե մենք կրթության միջոցով չփորձենք աղքատությունը հաղթահարել, դա պարզապես կվերածվի սերնդային աղքատության և կստացվի, որ աղքատները վերարտադրվում են սխեմատիկ իդեալական, ասում եք պարոն Խաչատրյան, հիմա գործնականում մենք ինչ անենք, որպեսզի մեր նարեկը կարողանա գնալ դպրոց, մարդը չունի կոշիկի խնդիր։ Ես արդեն ասացի, հաճախում է, բայց ոչ բոլոր օրերը։ Ինչու չի գնում բոլոր օրերին, ասենք էսի չի կարողանում ոչ բոլոր օրերը գնալ։ Երկու բան ավելացնել ձեր ցեղտվությամբ, նպաստի իրավունք ունեցող ընտանիքների համար գործում է միանվագ դրամական օգնության մեկ ծրագիր եւս, 3 դեպքում նպաստի իրավունք ունեցող ընտանիքները տարին 1 անգամ ստանում են միանվագ դրամական օգնություն, դա ընտանիքում երեխա ծնվելու դեպքում է, երեխայի առաջին դասարան ընդունվելը եւ թող հազվադեպ պատահի նաեւ ընտանիքում կենսաթոշակի իրավունք ունեցող անձի մահվան դեպքում, այսինքն առաջին դասարան ընդունվող երեխայի համար միանվագ դրամական օգնություն է տրամադրվում օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսների ընթացքում, սեպտեմբերի 1 առաջին անգամ դպրոց գնալու որոշակի ծախսեր ծածկել կարողանալու համար 25,000 դրամի չափով, եթե երեխան դպրոց ընդունվեր, բնականաբար այդ դրամական օգնությունը կարող էր ստանալ գոնե նասկին, գրենական պիտույքներ, հա, որոշակի, այն ինչ որ ես նասկի ասեցի, որտեղ ասես նասկու փող չունեի, դրամար եմ ասում, որոշակի ծախսեր կարողանա փող։ Տիկին Մինասյակ, ներեցեք հիմա կշարունակեք, նույն է, ընդհանրապես դիմել եք ինչ-որ ծրագրերի հենց դպրոց հասակ երեխաների հետ կապված դրամական օգնության, ոչ միայն դրամական, ընդհանրապես երեխայի թեկուս հագուստի հետ կապված, գյուղապետարան, չէ, չէ, հիմա ասենք այնտեղ քաղաքապետի, որ դիմես էլ նա 1000 դրամ անգամ չի դիմել, բայց ինչու պիտի քաղաքապետա, այս չեմ հասկանում, այ մենք հայ սրա մասին էր խոսում երևի Տիկին Անտոնյանը, ասելով իսկ որքանով են իրազեկ տարբեր ծրագրերից, ուրեմն ասում են աղքատության հիմքերի հիմքը նաև իրավազրկությունն է եւ իրավունքը չիմանալը։ Այո, այո, սա միանշանակ հստակ է, պարզ է եւ նմանատիպ հաղորդումները, շնորհակալություն եւս մեկ անգամ, օգնում են մարդկանց գոնե իրենց, հա, այդ նվազագույն կարիքները բավարարելու իրավունքները, այսպես ասենք, ճանաչել։ Ընտանիքը նպաստառու է, ասեց, նպաստ կենսաթոշակ, պարզապես տեղյակ չէ, մենք նաեւ, հա, կոնկրետ
առաջիկայում կզբաղվեմ ես այդ հարցերով, երեխան դպրոց հաճախելու դեպքում նա կարող է ստանալ այդ 25,000 դրամը գոնե առաջին տարին ինչ-որ չափով օգնություն ստանալու տեսանկյունից։ Հաղորդման սկզբում ասացի նաև, որ կրթության նախարարության հետ մենք աշխատում ենք երկարօրյա դասընթացների վերականգնման տեսանկյունից։ Այն է, ինչ նաև ասեց պարոն Խաչատրյանը, այլ հարց է դպրոցների լավագույն ուսուցչին կդնի այդտեղ, թե իսկապես որևէ մեկը, բայց այն միտքը, գաղափարը, որ այո, սոցիալապես անապահով ընտանիքները, ինչու՞ չէ նաև ներառական կրթությունով երեխաները ունեն դրա կարիքը, հատուկ ուսումնական ծրագրեր իրականացնելու, ինչու՞ չէ նաև օրական մեկ անգամ տաք կերակուր ուտելու համար։ Այս ծրագրերը նախապատրաստում են և հուսանք, որ առաջիկայում կլինեն, որտեղ այդ համակարգը վերականգնելու խնդիրը այսօրվա հարցը։ Շնորհակալություն Տիկին Մինասյան, տարուց ավելի է, ինչ մենք անընդհատ խոսում ենք այսպիսի ծրագրերի մասին, տարբեր երևույթների վերականգնման մասին, և ցավոք ծրտես ծայրահեղ աղքատության շեմը և քանակը և տոկոսը ոչ միայն չի նվազում, այլև աճում է օրեստոր։ Անուշ, ամփոփելով, ինչ կասեք, ինչ խորհուրդ կտաք, և գուցե նաև կա հոգեբանական խնդիրը, հա, երբ ծնողը որոշում է, որ հասել է աղքատության այդ շեմին և այլևս ոչինչ չի կարող անել։ Այստեղ շատ լուրջ նաև մոտիվացիայի և ակտիվության խնդիր կա։ Այսինքն մենք տեսնում ենք օրինակներ, որ մարդիկ չգիտեն, ուր կարելի է դիմել, չեն հավատում, որ դիմելու դեպքում կարող են որևէ աջակցություն ստանալ, և իմանալու դեպքում էլ երբեմն կարիք է լինում նորից մարդկանց հորդորել, խթանել, ստիպել ինչ-որտեղ, որպեսզի իրենք դիմեն իրենց իրավունքների պաշտպանության համար։ Կարծում եմ այս խնդիրը ևս կա, և մարդկային գործոնը երկկողմանի է, և սոցիալական ծառայություններ մատուցողները կարող են, և սա ամբողջ աշխարհում այսպես է, կարող են խոցելի խավի հետ աշխատող սոցիալական ծառայությունները անբարեխիղճ գտնվել, որովհետև մարդկային գործոնը կա այստեղ, և դիմողները ևս կարող են կամ չդիմել, կամ չպահանջել, կամ հետևողական չլինել։ Շնորհակալություն բոլորիդ գալու համար, ասեք Նունե։ Եթե ասենք, ես Անոթևան ընտանիք եմ, ապրում եմ ժամանակավոր մի հատ այնպիսի տեղ, որ բիտոն է պատ ու պատերը բլվում, անձևը քալիս է, ես չգիտեմ, տան մեջ եմ թե դրսում, երեխեքիս գլխին, 2 մետր տեղի վրայ, իմ երեխեք չի կարողանում խաղալ։ Իսկ ինչ ասում գյուղապետը, չու դիմել է գյուղապետին։ Քաղաքապետին, այո, դիմել է։ Ինչի պետք է այս ընտանիքը ինքը դիմի, հնարավոր չէ սոցիալական ծառայությունը գյուղապետը, քաղաքապետը ինքը գնահատեցի այս ընտանիքը։ Պետք է ունենան ցուցակներ, որ այս մարդկանցը երեխաներին վերահսկել գոնե։ Այսքան տեղ այս երեխեքի շատ լավ գիտեն այս տեսակի ընտանիքների մասին տեղական։ Բիտոն, վախենեն պատերը բլ երեխեքի վրա խոնավությունը։ Պարոն Խաչատրյան, դուք տալիս եք այն հարցը, ինչի մասին խոսեց Տիկին Կարինեն, ինչը ես անընդհատ բարձրաձայնում եմ, և ինչի պատասխանը փոքրիկ շատ է տվեց Տիկին Մինասյանը։ Այո, գիտեն անգիր սոցիալապես անապահով այս ընտանիքների մասին, շատ լավ, յուրաքանչյուր համայնքը գիտի, և որքան էլ փորձում են օգնել կամ գուցե և մոռանում են, միևնույն է, կոնստրուկտիվ առաջարկով երբեցե հանդես չեն գալ, և փաստացի այդ 1000 դրամով ոչ մի օգնություն չի լինում։ Նարեկ, կասես ընկերներ ունես, Նարեկ, չէ, չունես, բամ հետ ես խաղում։ Հակոբի հետ ես խաղում։ Իսկ խաղալիքներ ունես, բայց ինչով եք խաղում։ Ոչ մի բանով։ Սոցիալիզացիայի խնդիր ունենք, մանկապարտեզ չի եղել, նախակրթարաններ չկան, շփումներ չկան, մարդկային հասարակության մեջ, այո, այս խնդիրները կան, դրա համար էլ տպավորությունն այն է, թե երեխան կրթության առանձնատուկ պայմանների կարիք ունի, գուցե իրական գնահատման արդյունքում նա դուրս գա, այո, ամենայն հավանականությամբ նման եզրակացություն կլինի, որտեղ հայացք լավն է։ Այս երեխաները նույնիսկ եթե դպրոց կամ մանկապարտեզ են գնում, նույնիսկ եթե ընդգրկված են ֆիզիկապես, ներսում միևնույն է, իրանք մեկուսացած են։ Ասեք։ Թող չմտածեն, ես ինչ-որ բողոքում եմ, հա, բոլորից։ Ես ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնեմ թե սոցիալ-նախարարության, թե կրթության նախարարության, թե առողջապահության նախարարության, այն մարդկանց, ում հետ ես իրենց հետ համագործակցում եմ, և իրենց մեծ աջակցությունը ցուցաբերում են, գոնե կարողանում են շատ հարցերին լուծում տալ, օգնում են։ Ես ուզում եմ իրենցից շնորհակալ լինեմ, առանց սոցապ նախարարությունից ինտեղ կան բաժնի վարիչներ, որոնք երեխայանուն ես տալիս, իրենք պատրաստ են ամեն ինչ անել։ Շնորհակալություն ավարտելով, ես կասեմ հետաքրքիր մի գրողի խոսքերը։
մենք իզորու ենք ամեն ինչ փոխելու, ամեն ինչ լուծելու, վերադարձնելու ընդմիշտ կորսվածը կամ ինչ-որ նոր բան ձեռք բերելու, երջանկություն գտնելու կամ էլ գիտակցելու իմաստությունը վերափոխելով երկիրը եւ ընդգրկելու երկինքը, որովհետեւ այդ ամենն արդեն մեր մեջ է, այնքան քիչ բան է հարկավոր, պարզապես անցնել այն հարմարավետության շեմը, որի գերին ենք մենք դարձել, իսկ մնացած ընտանիքներին, որոնք որ մի քիչ ավելի ապահով են, քան այն ընտանիքները, ովքեր այստեղ են, կարող ենք ասել ու հորդորել մի բան, եթե ունեք որևէ ցանկություն օգնելու, ապա մենք միշտ պատրաստ ենք սրտանց դառնալու միջնորդ, որպեսզի դուք տեսնեք այս ընտանիքներին, հասկանաք եւ նրանց օգնելով գուցե ավելի գնահատեք ձեր ներկայությունը այս կյանքում։ Կհանդիպենք Սամարտկային գործոն, մնացեք լավ։